Դերասան Ալեքսանդր Բաբասյանը շատ ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա բարբերաբար որդու լուսանկարներն է հրապարակում, ցույց տալով թե ինչպիսի ժամանակ է անցկացնում որդու հետ։ Այս անգամ նա կրկին հրապարակել է որդու լուսանկարը և մակագրել է. «Իմ օդ ու ջուր, իմ միս ու արյուն, իմ կես ու շարունակություն»՝ գրել է դերասանը։ Նշենք, որ ամուսնալուծությունից հետո Ալեքսանդրի կինը Լիլիթ Բասյանը նոր սիրելի ունի և պատրաստվում է ամուսնանալ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։